Հայկական խոհանոցում ավելի հաճախ մսատեսակներից օգտագործվում է ոչխարի կամ գառնուկի միսը։ Կա կարծիք, որ այս միսը կանխարգելում է շաքարախտը։ Բարև, այսօր առաջարկում եմ գառան մսով և բանջարեղենով սոուս պատրաստել։ Կսկսենք գառան մսից։ Տեղադրում ենք տախտակը։ Հարկավոր է ոսկորը առանձնացնել մսից։ Ոսկորային մասերից արգանակ ենք պատրաստել։ Լցնում ենք երածրած ջուր, որպեսզի արագ եփվի, լցնում ենք այնքան, որ ծածկի մսակտորները ոսկորների հետ։ Եթե ընթացքում կապ առաջանա, կհավաքենք։ Սաթող մնա, մսակտորները կտրատում ենք, որից հետո մայնացնել են այսպիսի կտորների։ Մանր եմ կտրատում, որպիսի արագ եփվի։ Շատ արագ առաջացավ կապ, հավաքում ենք, և կապը հավաքելուց հետո կարելի է արգանակը համեմել։ Մեկ պտխունց խոշոր աղենք լցնում, կայլ է երկու պտխունց։ Մեկ փոքր գլուխ սող կիսենք։ Եվ մեկ մեծ պճեղ սխտոր։ Եպ վիր արգանակ։ Կտրատելուց հետո մսակտորները լցնում ենք ետ ամանի մեջ։ Վրան լցնում ենք քամած մածուն։ Մի քանի կաթիլ ձիթայյուղ կլցնեմ, խառնենք նոր։ Սրան արժե ավելացնել համեմի սերմ, հատիկ սև պղպեղ, բովենք դրանք,
Որպեսի համեմունքի բույրը սրանա։ Խոշոր աղնել, կտաքացնենք։ Նախապատրաստենք հավանգը։ Մսակտորների վրա կլցնեմ մի քանի կաթիլ ձիթայուղ։ Չիլի փաթիլներ։ Ուրց, չորացրած ուրց, ափերի մեջ տրոյելուց հետո առաջարկում են ցողունները հեռացնել։ Որ ատամի տակ չեն գնի, չեմ սիրում, երբ ատամի տակ են գնում չոր ուրցի ցողունը, դա հաճը։ Այս մաներմունները կարամնա։ Սկսեց ճտճտալ։ Հենց սկսում է ճտճտալ, ուրեմն արդեն բովվել բրծելը։ Մի քիչ մոտարինս, այսպես լավ։ Նախ ծեծում ենք, հետո տրորում։ Սրա մի մասը պահենք։ Ցանկություն կա հենց այսպես ուտել, շատ անուշ բույրունի, մնա մարինացվի։ Փոխում ենք տախտակը, դանակը, գործ ենք դնում կացան։ Սոխերած ենք անելու։ Վերցնում ենք երկու գլուխ, փոքր, սոխ, և կտրատում ենք, ինչպես միշտ, փետրաձև, սիրում եմ այդպես։ Հենց կացան տաքացավ, առատ բուսայով ենք լցնում և տապակում սոխը։ Սոխը տապակելու իմ սիրելի եղանակը կա, որը հաճախ եմ կրկնում, այդպես սոխրածը ավելի նուրբ է ստացվում, դրա համար էլ հաճախ կրկնում եմ և խորհուրդ եմ տալիս, դուք էլ այդպես մշակեք սոխը։ Նախ տապակվելիս անմիջապես համեմում եմ աղով, շաքարավազով և սոդայով, սոդայից գուշերեք, երբ շատ է լինում, համը հետո զգացվում է, որը մեզ պետք չի,
կավելացնեմ նաև իմ սիրելի քրքումը։ Գախնիկ, երբ սոխը տապակելիս անմիջապես համեմում եք սոդայով, աղով և շաքարավազով, այնքան է փափկում, որ գրեթե խյուսի է վերածվում և կարմրում է։ Շատ եմ սիրում։ Սրան ավելացնում ենք արգանակը, այսինքն արգանակը քամում ենք վրան։ Կացան դա դարկում ենք, այլ այստեղ, ստացանք իսկական դեղին ոսկի։ Սա վերադարձնում ենք արգանակի կացան։ Եվ սոխերացով համեմված արգանակի մեջ եփում ենք հաջորդ բաղադրիչը, կարտոֆիլը։ Մանր կտրատենք, որպեսզի արագ եփվի։ Չնայած այդքան է մանր պետք չի։ Այսպիսի կտորների մոտ 1-2 սանտիմետր կողմերի կարտոֆիլը կտրատենք։ Հանգիստ, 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 հանգիստ։ Այսպես, թողնում ենք կարտոֆիլը եփվի, գրեթե եփվի, որից հետո կմիանա մյուս բաղադրիչներին։ Հիմնական կացայի մեջ տապակում ենք մարինացված միսը, իսկ մարինացված միսը կտապակենք հալեցրած յուղով։ Որը յուրը հատուկ համ կհաղորդի մեր կերակրին։ Դու գնա, դուք էլ ազատեք սեղանը։ Մարինացված միսը կարմրացնում ենք։ Միսը տապակվելուց հետո վրան կավելացնենք քաղցր և կտրուկ պղպեղներ։ Այստեղ արի, արի այստեղ, կտրուկի կեսը կավելացնեմ։ Նրանք, ովքեր սիրում են կտրուկ, կարող են ամբողջը ավելացնել, անգամ սերմերով։ Ես կհեռացնեմ սերմերը և կօգտագործեմ ընդամենը կեսը։ Կտրատենք ձողի կաձև։ Ավելացնենք նաև քաղցրը։ Սա էլ կկտրատեմ ձողի կաձև։
Կծուն ներկա է սոուսի մեջ։ Քաղցրը նույնպես։ Այժմ մտածենք ինչով ենք թթվաշ համը հաղորդելու ճաշատեսակի։ Առաջարկում եմ հոնով։ Հոնը կորիզը հանեմ արել, որից հետո դանակի շեղբով անցնում ենք վրայով, և ավելացնում կացայի մեջ։ Այս պահին համեմում ենք միսը, չնայած մարինադի մեջ արդեն արել ենք համեմունքների փունջ, բայց մի մասը դրանց պահել է, ինչու, որովհետև համեմունքները յուղային միջավայրում ուրիշ կերպ են բացում իրենց երանգները, մնացածը ավելացնում ենք այս պահին։ Լցնում ենք գարեջուր, գարեջուրը կերակրեն կհաղորդի թեթև դառնություն և տտիպություն։ Գարեջուրը այնքան ենք լցնում, որ հազիվ ծածկի մթերքները։ Այս պահին առաջարկում եմ ծածկենք, թողնենք եփվի, սա եփվում է, սա եփվում է, նախա պատրաստենք կանաչիների փունջը, թարմ կանաչիների փունջը և լոլիկը, սկսենք լոլիկից, հեռացնում ենք լոլիկի պտղակոթը, և կտրատում մանր։ Հրաշալի, հրաշալի բույր ունի մեր կերակուրը։ Համինք ծանոթանանք վերջում։ Կարտոֆիլը եփել եմ առանձին, որովհետև մսի հետ կան թթու բաղադրիչներ, որոնք կխանգարեն, որպեսի կարտոֆիլը լավ եփվի, կեփվեր, բայց պինդ կմնար, ես դա չեմ սիրում։ Թարմ կանաչիներից կավելացնեմ համեմ մաղադանոս, ռեհան, այ ռեհանը չեմ խառնի սրանց հետ, ինչու, որովհետև ցողունը շատ պինդ է, տերևները կվերցնեմ ռեհանի։ Ընդհանրապես կերակուր պատրաստելիս թարմ կանաչին ավելացնում են վերջում, երբ կրակը անջատում են, բայց կան տարբերակներ, որ ավելացնում են ընթացքում, դա լրիվ ուրիշ համ ունի, այսօր հենց այդ կերակուրն է, մանր կտրատում ենք և ավելացնում։ Դու ազատ ես,
դուք նույնպես վերացնենք սեղանի խոզությունը Ստուգենք Եփվել է կարտոֆիլը, թե ոչ, վերցնենք չոպիկը եւ խրմենք։ Օ՜, շատ է լավ եփվել է։ Տեղափոխ։ Մարմանդ կրակի վրա եւս 3 րոպե եփենք, թող համերը խառնվեն, որից հետո կմնա ընդամենը ըմբոշխնել։ Գարան մսով եւ բանջարեղենով սոուս։ Գարան մսի ոսկորն առանձնացնել, վրան երացրած ջուր լցնել, դնել կրակին։ Երբ միսը քափը դուրս գցի, հավաքել։ Աղանել, սոխի գլուխ եւ սխտորի բճեղ ավելացնել, արգանակ եփել, փապկամիսը կտրատել, քամած մածուն դնել, ձիթայուղ ցողել, չիլիի փաթիլներ, չորացրած ուրց ավելացնել, խառնել, համեմի սերմ, սև հատիկ պղպեղ, խոշոր աղ փովել, տրորել, մի մասը լցնել մարինացվող մսի վրա, խառնել, մի կողմ դնել, կացայի մեջ բուսայուղով սոխերած անել, Հենց սկզբից համեմել աղով, շաքարավազով, սոդայով, քրքումով, սոխերածին քամած արգանակ, կտրատած կարտոֆիլ ավելացնել, եփել, մինչև կարտոֆիլը գրեթե պատրաստ լինի։ Երկրորդ կացայի մեջ մարինացված մսակտորները հալեցրած յուղով տապակել։ Երբ միսը տապակվի, կտրատած կծուցի ցակ, քաղցր պղպեղ, կորիզահան արած հոն ավելացնել, Համեմել համեմունքի մնացած խառնուրդով, գարե ջուր լցնել, կափարիչ դնել, եփել։ Քիչ հետո մանր կտրատած լոլիկ, համեմ, մաղադանոս, ռեհան ավելացնել, լցնել կարտոֆիլով կեսը, միասին 3 րոպե եփել։ Կովկասյան ժողովրդների երկարակեցության պատճառներից մեկն էլ ոչխարի միս եւ դմակ օգտագործելն է համարվում։ Այսօր այսքանը, իսկ մենք կհանդիպենք, երբ կհանդիպենք։